Նախքան 7-ին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Պետք է լինի գաղափարական ընդհանրություն, որ ուժերն են հրաժարվել արտախորհրդարանական ուժերի նոր հարթակին մաս կազմել։ Եվ ինչու՞, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը օրերս հանդիպել է արտախորհրդարանական շուրջ 1 տասնյակ քաղաքական ուժերի ղեկավարների հետ։ Այդ հանդիպմանը մասնավորապես նշել է. Պետք է փորձենք մշտական գործող ֆորմատ ձևավորել իմ մասնակցությամբ եւ արտախորհրդարանական ուժերի ներկայացվածությամբ։ Մենք սա դիտարկում ենք որպես, այսպես ասած, մեր հանրային կյանքի քաղաքական կյանքի, տնտեսական կյանքի, օրակարգային հարցերի քննարկման հարթակ։ Ու եթե կարելի է այսպես ասել, մտահղրոհի տեղ, որտեղ կարող ենք բոլոր հնարավոր հարցերը քննարկել։ Սակայն որոշ արտախորհրդարանական ուժեր, որոնք առանձին հանդիպում էին ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, այս հանդիպմանը չեն մասնակցել։ Դրանց շարքում են հանուն հանրապետություն կուսակցությունը, քաղաքացու որոշումը եւ ԲՀԿ-ն։ Ինչն է պատճառը, որ նրանք հրաժարվել են նման ձևաչափով համագործակցությունից։ Հանուն հանրապետության կուսակցության ղեկավար Մարմնի ներկայացուցիչ ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց. Շարունակում եմ մնալ իմ այն համոզման, որ վարչապետի առաջարկած արտախորհրդարանական ուժերի հարթակը չի կարող արդյունավետ գործող մարմին դառնալ։ Չափազանց կարևոր եմ համարում համագործակցությունը նույն հարթակում գործելու հնարավորությունը բացառապես այն ուժերի հետ, որոնց հետ ունենք գաղափարական ընդհանրություն Հայաստանի ապագայի ժողովրդավարական հեռանկարի վերաբերյալ, նույնական պատկերացում եւ ընկալում։ Նրա խոսքով արտախորհրդարանական որևէ հարթակի գլխավոր եւ առաջնահերթ առաքելությունը պետք է լինի մեր երկրի ժողովրդավարական ուղին եւ ինքնիշխանությունը երաշխավորող բոլոր ուղություներով բարեփոխումների օրակարգն առաջ մղելը։ Ամենայն հարգանքով այդ ձևաչափում ընդգրկված բոլոր քաղաքական գործիչների հանդեպ, բայց չենք կարող նույն սեղանի շուրջ քննարկումներ ծավալել այնպիսի ուժերի հետ, որոնց համար Հայաստանը, պետականությունը, անկախությունը անքննելի արժեք չեն, որոնք Հայաստանի միութենական պետության մաս դարձնելու անթակույց ցանկություն են հայտնել, որոնք վերջին ամիսներին Հայաստանի անվտանգության խնդիրները ներքին ազգային ուժերով առողջացնելու փոխարեն Սյունիքում մոտարերկրյա նոր ռազմաբազա հիմնելու քարոզով էին զբաղված, ում համար երկրում արմատական բարեփոխումների մասի պատկերացումներ չեն լինելու Հայաստանի ժողովրդավարական եւ ինքնիշխան ապագան անշրջանել դարձնելու նպատակով։ Մենք մնում ենք այն համոզման, որ ազգային ժողովից դուրս արդյունավետ եւ գործուն մարմնի ձևավորելու համար անհրաժեշտ է ստեղծել ժողովրդավարական միևնույն արժեքային հենք ունեցող ուժերի հարթակ, որը էապես կօգնի նաև արտահերթ վերջին ընտրությունների արդյունքում ձևախեղված քաղաքական դաշտի առողջացման նոր դաշտի հավասարակշռությանը։ Նման ձևաչափով համագործակցությունն անարդյունավետ է համարում նաև քո կուսակցությանը, որի անդամ Միքայել Նահապետյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, որ իրենք կոնկրետ այս հարթակին մաս չեն կազմելու, բայց այդ ֆորմատների, այլ քննարկումների, այլ հանդիպումների հետ կապված նոր որոշումներ կլինեն։ Կուսակցության գործադիր Մարմնի անդամների մեծամասնությունը գտել է, որ հաշվի առնելով նախորդ փորձառությունը եւ մեր գործունեության առաջնահերթությունները, իմաստ չկա այդ ֆորմատին մասնակցելու։ Նախորդ նման ֆորմատների անարդյունավետությունը, կառավարության գործունեության վրա իրական ազդեցության հնարավորությունների բացակայությունը անիմաստ է դարձնում նման ֆորմատի մեջ մեր մասնակցությունը։ Կուսակցությունում եղել են նաեւ մարդիկ, որոնք կողմ են քվյարկել մասնակցությանը։ Իրենք էլ իրենց հիմնավորումներն ունեն, մասնավորապես առաջնահերթ հարցերը բարձրաձայնելու, առնվազն քաղաքական օրակարգ մտցնելու, թեկուզ մերժում ստանալու տեսանկյունից, ասաց Նահապետյանը։ Նա հավելեց, որ իդեմս Նիկոլ Փաշինյանի նման քննարկումները ինքնախապեյություն են, որովհետև վերջին 3 տարվա փորձոցից հետևել, որ նման ֆորմատները հասարակական քաղաքական կյանքի որևէ էական ազդեցություն ունենալ չեն կարող։ Հարցին, թե կարծում է Փաշինյանը փորձում է սրանով առկա լարվածությունը թույլատնել քո կուսակցության ներկայացուցիչն արձագանքես, այդպիսի փաստարկը կյանքի իրավունք ունի եւ կողմ քվյարկողներին եւ դեմ քվյարկողների մեջ այդպես մտածողներ եղել են։ Փորձեցինք պարզել, թե ինչու այդ հանդիպմանը չի մասնակցել նաև ԲՀԿ առաջնորդը, որը մինչ այդ առանձին հանդիպում էր ունեցել Փաշինյանի հետ։ ԲՀԿ-ից առաջին լրատվականին հայտնեցին, որ ըստ ամենայնի չեն մասնակցի այդ հարթակի աշխատանքներին, քանի որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունում ամեն բան որոշում է մեկ մարդ՝ նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցականները հստակ որևէ բան չնշեցին, միայն ասացին, որ այդ հարցը չի քննարկվել եւ չի էլ քննարկվելու։ Մեծ վերաբաշխում Հայաստանում։
պղնձե հեծյալն ու ոսկին։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը գրել է, թե քանի որ Հայաստանում ընդերքը պետական սեփականություն է, համաշխարհային շուկայում պղնձի և մոլիբդենի գները աճել են 50%-ով, և ռոյալթի ներկայիս համակարգը չի ապահովում ընդերքից եկամուտներին արդար բաշխում, կառավարությունը որոշում կայացրեց արտահանման տուրք կիրառել պղնձի և մոլիբդենի խտությունների նկատմամբ, որի արդյունքում 2021 թվականին Հայաստանի Հանրապետության բյուջեն կստանա լրացուցիչ 30-ից 35 միլիարդ դրամ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջապես որոշեց անդրադառնալ Հայաստանի ամենաշահութաբեր ոլորտին, որից ստացված շահույթը գնում է մասնավորապես հիմնականում արտերկրում։ Հայաստանում մեկ անգամ չէ, որ կոչ է արվել վերանայել հանքավայրերի շահագործման սկզբունքը և ապահովել, որ քաղաքացիները ևս եկամուտներ ստանան։ Բայց ամեն անգամ սա բախվում էր ինչպես արտաքին ուժերի, որոնք փաստացի տիրում են Հայաստանի ներքին, այդպես էլ տեղական պաշտոնյաների դիմադրությանը, որոնք ներգրավված են այդ ոլորտում։ Փորձագետները Հայաստանի Սյունիքի մարզում առկա խնդիրները կապում են ուրանի հանքավայրերի հետ։ 2008-ին այն ժամանակ Ռուսաստանի նախագահ Դիմիտրի Մեդվեդևն ասել էր, որ Ռուսաստանը պատրաստ է մասնակցել Հայաստանում ուրանի հանքաքարի պաշարների հետազոտմանը և արդյունահանմանը։ Սյունիքի մարզն էր ուղղակի հետազոտական թանկարժեք մեքենա, որը սակայն շատ շուտով հայտնվեց կիրճում և ուրանի որոնումը դադարեցվեց։ 2020-ի պատերազմի ժամանակ Ռուսաստանի լիբերդեմոկրատական կուսակցության առաջնորդ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակից Վլադիմիր Ժիրինովսկին ասաց, որ Ռուսաստանը պետք է միջամտի այն բանից հետո, երբ Թուրքիան ռմբակոծի Հայաստանի կեսը, և այդ ժամանակ տիրանա Հայաստանի ընդերքին։ Բաքուն Գերմանիայի դեսպան Մանիգինի գանգատվել է գերմանական Կրոնիմետ ընկերությունից, որը նույնպես գործում է Սյունիքում։ Նրանք ասում են, որ Քաջարանի և Կապանի գործարաններից թունավոր թափոնները թափվում են անդրսահմանային գետ։ Հայաստանի ընդերքի նկատմամբ հետաքրքրությունը մեծանում է։ Առաջինը, որ Բաքուն արեց 2020 թվականի պատերազմից հետո, Սոտքի հանքավայրի զգալի մասի գրավումներ։ Հետո շարժվեցին դեպի Ջերմուկ, որտեղ գտնվում է Ամուրսարը։ Արցախում Ադրբեջանին բաժին հասավ մի քանի հանքավայր, որոնց նկատմամբ անմիջապես հետաքրքրություն ցուցաբերեց Բրիտանիան։ Հիմա Բաքուն և Մոսկվան փորձում են իրականացնել Հայաստանից Սյունիքի մարզի օտարման ծրագիրը։ Հայաստանը առայժմ արտահանման տուրք է սահմանում, դիտարկելով հարցի միայն ֆինանսական մասը, բայց Հայաստանն ու Արցախը վաղուց պետք է մտածեն ընդերքի նկատմամբ հայկական իրավասության վերականգնման մասին, և անդրաժեշտ է այնպիսի մեխանիզմ, որն ընդերքի շահագործումից ստացված եկամուտները կուղի պետական բյուջե։ Տուրքի սահմանումը քայլ է դեպի պետական վերահսկողություն, թե սովորական վերաբաշխում է։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանում շատ պղինձ կա, և այն վաճառելու համար անհրաժեշտ է հաղորդակցություններ։ Ստամբուլի հայկական եկեղեցին պղծած քաղաքացիներին ազատ են արձակել։ Հուլիսի 11-ին Թուրքիայում 3 քաղաքացիներ բարձրացել են Ստամբուլի Սուրբ Թագավոր հայկական եկեղեցու մուտքի պարսպի վրա և բարձր երաշտություն միացնելով սկսել են պարել խաչի շուրջ։ Ստամբուլի նահանգապետարանը հայտնել էր, որ դեպքի առնչությամբ գլխավոր դատախազության կողմից հետաքննություն է սկսվել, և հայկական եկեղեցու նկատմամբ անարգալից վերաբերմունքը դրսևորած այդ 3 քաղաքացիները ձերբակալվել են։ Սակայն ձերբակալությունից շատ չանցած հայտնի է դարձել, որ ոստիկանությունում հիշյալ քաղաքացիները ցուցմունք են տվել ու ազատ արձակվել, գրում է Էրմենի Հաբերը։ Նրանցից 2-ի նկատմամբ սահմանվել է տնային կալանք։ Կալաձեն Կայցելի, Ադրբեջան։ Թբիլիսի քաղաքապետ Կախա Կալաձեն հուլիսի 13-ից 14-ը պաշտոնական այցով կմեկնի Բաքու, հաղորդում է Սպուտնիկ Ջորջան։ Այցի շրջանակներում Թբիլիսի և Բաքվի միջև հուշագիր կստորագրվի։ Բաքվում Կալաձեին ուղեկցի նրա տեղակալ Իլիա Էլոշիվլին։